Իր զորքերի պարտության հետ ընդհարվող Հայաստանի ղեկավարությունը շարունակում է Ադրբեջանի խաղաղ քաղաքների վրա հրետանային և հարցիրային գնդակությունները, դրանով խախտելով զինված հակամարտությունների վարումը կարգավորող Ժնևի կոնվենցիայի բոլոր նորմերը։ Փորձագետների կարծիքով դա չի հրահրի Բաքվին պատասխան հարվածներ հասցնել Հայաստանի տարածքին և չի կանգնեցնի ադրբեջանական բանակի առաջխաղացումը։ Պատերազմը միշտ էլ վատ է, բայց ցավոք երբեմն այնպիսի իրավիճակներ են առաջանում, երբ դա արդեն անխուսափելի է։ Սակայն պատերազմի ժամանակ պետք է պահպանել որոշ օրենքներ։ Չի կարելի կրակի ենթարկել խաղաղ բնակչությանը, դա անընդունելի է, դա ոչ մի կերպ չի կարող արդարացվել։ Կարելի ասել, որ դա հոգեվարքի վկայություն է, երբ այլևս ոչինչ չի մնում։ Այդ դեպքում բոլոր տեսակի բարոյական արժեքները, բոլոր տեսակի մարդկային արժեքները հետին պլան են անցնում։ Սկսվում են խաղաղ քաղաքների գնդակությունները։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը գտնվում էր Ադրբեջանի պետության կազմում, և դա այդպես է, և պետք է համաձայնվել դրա հետ։ Երևանը մի ծայրահեղությունից գնում է մյուսը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի կամավորներին մոբիլիզացնելու անհրաժեշտության մասին հայտարարությունը վկայում է Հայաստանի համար մի շարք բացասական հանգամանքների մասին։ Այս մասին CBC հեռուստալիքին տված հարցազրույցում հայտարարել է ղազախստանցի քաղաքագետ Ասլբեկ Բիսենբաևը։ Նա կանխատեսում է նաև Հայաստանի ղեկավարության շրջանում ներքին անխուսափելի խառնաշփոթը։ Նախ փաստացի Հայաստանի զինված ուժերը չեն կարող ընդլայնվող ռազմաճակատում դիմակայել ադրբեջանական ուժերի հարձակմանը։ Մոբիլիզացիոն ռեսուրսների պակաս է զգացվում։ Երկրորդը, Փաշինյանը ամենայն հավանականությամբ հակամարտության հանդարտեցման և ստատուս-կվոյի վերականգնման հույս ունի, այսինքն Հայաստանի կողմից ադրբեջանի տարածքների օկուպացիան։ Միջազգային ուժերը չգնացին այս հնարքին և հարձակումը շարունակվեց։ Փորձագետները նշում են, որ Երևանը այլ ելք չունի, քան ազատել Ադրբեջանի օկուպացված տարածքները, որքան շուտ դա տեղի ունենա, այնքան լավ Հայաստանի համար։